Legendarny Crystal Line Home of Jur Pat McCann Ahpuritz. Ambionits, որ Բագրամյանի սիկտիրը հիշացրեց. Այդու ապակե տան մեջ բնակվողը երբեք դիմացինի հարևանի Բոստանը քարչին է տում, գիտես խի, որովհետև Հայաստանը միակ երկիրն է, որտեղ ազգային ժողովի նախագահը ու վարչապետը ողջունված են միաժամանակ. Հասկացար, ողջունված են, միակ երկիրն է, որտեղ եւ արժե նախագահն է ողջունված Մալիբույում եւ վարչապետն է ողջունված Սյունիքում. Որ արի այս թեման ձեր օգտի շի, մի տարեք այդ դաշտ, մի տարեք այդ դաշտ, որովհետև այդ դաշտում այնքան բան կա դատախազության դեմի վիդեոներից, հազարավոր մարդկանց վանկարկումներից, որ շատերի մոտ հեռախոսազանգա դրած, վերջացած լիքը ուրիշ բան է, մի մտի այդ դաշտ, զբաղվի արտաքին կապերով, եթե կարող ես իհարկե, այն բանը, որ քեզ տվել են, զբաղվես. Նիկոլ Փաշինյանի ևս վտանգավոր մանիպուլյացիայի մասին եմ ուզում ասեմ, անկլավների հետ կապված։ Ինչ ասում։ Ասում է, բա որ այդ անկլավների հարցը չկար, հյուսիս հարավը խի Տիգրանաշենով չեք գցել։ Հիմա, չգիտեմ, Տոայ, Սրիկա։ Հյուսիս հարավը ոչ թե եղած ճանապարհի վերանորոգման ծրագիր էր, այլ նոր ճանապարհ բացելու։ Նոր ճանապարհ բացելու իմաստը ո՞րն էր, որ ավելի կարճ լինի և տնտեսական առումով բեռնափոխադրումների համար ավելի շահեկան լինի։ Բնական է, չէ՞, որ հյուսիս հարավը չէր կարող անցնել այսօրվա ճանապարհով, չէր կարող անցնել Շուռնուխով, Որոտանով։ Եվ երկրորդը, բնական է, չէ՞, որ այդ հսկայական ներդրումները պետքա հնարավորինս պաշտպանված լինեին ադրբեջանական ագրեսիայից։ Դրա համար Տիգրանաշենով այդ բանով չի անցել երասխով, որովհետև դա ամենախոցելի տեղերից մեկն է եղել, որպեսզի այդ միջազգային մեգա պրոյեկտը, որ հյուսիսը հարավի հետ միավորելու է ադրբեջանական խմաճույքի տակ չմնա, տարել են նախագծողները ավելի ապահով տեղ, ոչ թե նրա համար, որ Տիգրանաշենը հանձնելու էին, այլ նրա համար, որ երասխի դիրքերից հանկարծ ադրբեջանցիք ցանկացած պահին, ոնց որ այսօր են անում, ձեռը չդնեն զարկերակի վրա ու փագեն մեզ։ Հասկացա, հյուսիս հարավի նախագիծը արվել է, որպեսզի տնտեսական առումով շահավետ լինի բեռնափոխադրումը և ոչ խոցելի անկլավների հարց բանակցային գործընթացում, երբեք չի եղել։ Ես կարող եմ ասել, 2008-ից վստահ եմ երկրորդ նախագահի քաղաքական թիմն է ասի, որ դրանից առաջ էլ չի եղել, եթե ես այդ փաստը թղթային եմ ծանոթ։ Իսկ հիմա դուք եք Սյունիքից անկլավ սարքում, Տիկին Թովմասյանը Սյունիքից սկսեց, Սյունիքից անկլավ են սարքում։ Անկլավը մենակ աշխարհագրական, եթե անկլավներով բավական մարդ կա, որ ձեզ մոտ զբաղվել է, անկլավը մենակ աշխարհագրականը չի, կան անկլավներ, անկլավների տեսակ, որ կոմունիկացիա եթե չի լինում, համարվում է անկլավ, հիմա դու կոմունիկացիա չեք տվել։